Հիբրիդային պատերազմի կոնստանտ շրջափուլում Հայաստանը գտնվում է 2013-ի սեպտեմբերի 3-ից։ Դժվար անասելի ծանր է հետևել, թե ինչպիսի թեթևությամբ ենք սկսել ազգովի քննարկել հիբրիդային պատերազմի արդի դրսևորումները, նույնիսկ չպատկերացնելով, թե ինչ է այդ պատերազմը, ինչ դրսևորումներ է ունենում և ինչ ծավալի ավերածություններ կարող է գործել։ Մենք մեզ դնում ենք մի այնպիսի վտանգավոր իրականության առջև, որ մեր փնթի մեծամիտ ինքնագող անգործությունը, անկյալությունը վերագրելով հիբրիդային պատերազմին, կրկին գուցե ակամա, բայց չափազանց վտանգավոր մյուս ծայրահեղությունն ենք հյուսում, հղում անելով հիբրիդային պատերազմին կոնկրետ անձանց գործարարների, ազատելով տեղի ունեցած արհավիրքի համար անմիջական պատասխանատվությունից։ Հիբրիդային պատերազմի կոնստանտ շրջափուլում Հայաստանը գտնվում է 2013-ի սեպտեմբերի 3-ից։ Սա շրջադարձային կետ է Հայաստանի նորագույն պատմության համար, բայց այն ինչ տեղի է ունենում մեր օրերում, նույնիսկ եթե ինչ որ պահի դրան միացել են հիբրիդային պատերազմի որոշ տարեր կամ դետալներ, այնուամենայնիվ անզեն աչքով նույնիսկ կարող ենք արձանագրել, որ տեղի ունեցածը անորակ տեղ-տեղ հանցավոր անգրագետ, բազմաթիվ օրենսդրական բացերով, կառավարման անպատշաճ, վերահսկողության անվտանգության, կանոնների տոտալ խախտումների և կոռուպցիոն դրսևորումների հետևանք է։ Միևնույն ժամանակ անառարկելի է, որ ողբերգությունից ժամեր հետո, կեղծ ահազանգերով քաոսային իրավիճակի պատրանք տպավորություն ստեղծելով, Հայաստանի ներքին և կամարտակին հակառակորդները փորձում են իրենց ծրագրերի համաձայն տնորինել իրավիճակը երկրում։ Այնինչ սինխրոն կերպով համաձայնեցված կամ ոչ անում են անելու ծրագրելու են մեր ընդհանուր ներքին և արտաքին հակառակորդները, վստահ են, որ որևէ մեկի համար նորություն չէ։ Ոչ մեկիս համար վաղուց նորություն չէ այդ շրջանակի և նրանց սպասարկող մեդիայի թշնամանքը երկրին Հայաստանի պետականությանը։ Եվ այդու հիմա նրանց քննարկելու ժամանակը չէ, հիմա ձեզ քննարկելու ժամանակն է։ Տղերք, 4 տարի շարունակ հասարակությունը ձեզ վստահած մանդատի դիմաց ոչինչ չի ակնկալել, բացի երկրի կեղեկիչներին, գործակալներին, թշնամիներին բացահայտելն ու պատժելը, համապատասխան օրենսդրական կարգավորումներ և կառուցակարգեր հաստատելը, օրենքներ մշակելը, խմբագրելը ձեր անմիջական բարեփոխման մանդատի շրջանակում է։ Ում եք սպասում, ով պետք է նախաձեռնի այս հարցերը, դնի սեղանին ձեզանից բացի։ Այժմ ձեր ընդդիմադիր գործընկերները միայն այս վիճակի չարախնդացողներն ու շահառուներն են, հուսամ նրանցից որևէ ակնկալիք չունեք։ Ստեղծված իրավիճակում մսխվում է ամենակարևորը, մարդիկ կորցնում են իրենց հավատը առ բարեփոխումները, զուգահեռաբար ամրապնդվում է համոզումը, որ իշխանությունն անհուսորեն թույլ է և ի վիճակի չէ այլևս ինքնուրույնաբար որևէ հանցագործի, թալանչու, դավաճանի պատասխանատվության կանչել։ Վստահ եմ, այս պահին ձեզանից շատերը լրջորեն խորհում հետևություն են անում, բայց դա չափազանց ուշացած և որ ամենակարևորն է համակարգային չէ։ Համակարգային հետևությունը նշանակում է ռազմավարական պատկերացում անելիքի մասին, քայլերի և գործողությունների հստակ ճանապարհային քարտեզ։ Նվնվալու, ողբալու իրավունք չունենք Հայաստանը իշարս այլ երկրների մտել միջակատագրական շրջափուլ, որի առաջացած բառնալիքները հնարավոր է հաղթահարել ստեղծարար մտքով, տեխնոլոգիաներով և ամենակարևորը դիմակայուն պետական ինստիտուտներով։ Չկա այլ ճանապարհ, եթե ուզում եք ինչ-որ բան փոխել պետական ամուր և կենսունակ ինստիտուտներ ստեղծելը, պետք է լինի ձեր, մեր բոլորիս պարտականությունը, որի շնորհիվ միայն հնարավոր կլինի ապահովել Հայաստանի հարատևությունը, Հայաստանի կենսունակությունը, Հայաստանի հավերժությունը։ Վերջին սուրմալուի դեպքը վերջինը չի լինելու, եթե չանդրադառնանք ազգովի, ետ չկանգնենք այս գահավիժող ընթացքից, չսաստենք ինքներս մեզ և ինքներս մեզ չխոստանանք, չերթվենք լուր մտքում։ Քվեարկության է դրվում չզեկուցվող հարցերի փաթեթը, ովքեր են կողմ փաթեթի ընդունմանը, դեմ չունենք, փաթեթը ընդունված է, քննարկում ենք զեկուցվող հարցերը, հարց համար 18, 2000 կառավարության 2021 թվականի դեկտեմբերի 23-ի 21-21 նվորոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու և Հայաստանի Հանրապետության Արագածոտնի, Արարատի, Արմավիրի, Գեղարքունիքի, Լոռու, Շիրակի, Սյունիքի և Տավուշի մարզպետարաններին գումար հատկացնելու մասին հարցազեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան։ Համեցեք, պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման ենք ներկայացնում համայնքների ենթակառուցվածքների զարգացման ուղղված սուբվենցիոն ծրագրերով իրականացված աշխատանքների համար հերթական նախագծով մարզպետարաններին գումար հատկացնելու նախագիծը։ Նախագիծը 757 միլիոն դրամ է, առաջարկ 15 բնակավայրի, 15 սուբվենցիոն ծրագրերի է վերաբերում, ընդ որում 15 ծրագրերից 2-ը արդեն 22 թվականի ծրագրեր են, տեխնիկայի ձեռքբերումը արդեն հասցրել են իրականացնել։ Ըստ մարզերի բաշխվածությունը հետևյալն է. Արագածոտնի մարզ 1 ծրագիր 2.450.000 դրամ է, Արատի մարզ 3 ծրագիր 67 միլիոն դրամ է, Արմավիր 1 ծրագիր 47 միլիոն, Գեղարքունիքի 5 ծրագիր 220 միլիոն դրամ է, Լոռի 1 ծրագիր 112 միլիոն դրամ է,
Սյունիք 1 ծրագիր 17 միլիոն դրամ է, Տավուշ 1 ծրագիր 276 և Շիրակ 1 ծրագիր 13 միլիոն դրամ։ Ծրագրերից 12-ը ավարտված են, 3-ը մոտենում են ավարտական փուլին և այս հատկացումով նույնպես կնպաստենք, որ Արագացնեն, ավարտեն և մարզպետարանները վճարեն։ Այսպիսով, եթե ամփոփենք, արդեն մինչ այս պահը մենք 273 ծրագրի համար վճարել ենք, հիմա կդառնա 288 ծրագիր և գումարը կկազմի 8 միլիարդ 65 միլիոն, որ կառավարությունը իր մասնաբաժինը հատկացնում է, խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, արդեն ավանդույթի համաձայն, նաև հարկեմ համարում ներկայացնել ըստ տողերի այն ծրագրերը, որոնք իրականացվել են, ընդ որում ուզում եմ ընդգծել, որ այս ներկայացման նպատակներից մեկը նաև տեղի բնակիչներից հնարավոր արձագանքներ ստանալու համար է, Արագածոտնի մարզում իրականացվել է հետևյալ աշխատանքը. Կարմրաշեն համայնքում կառուցվել է 800 մետր երկարությամբ լուսավորության համակարգ, տեղադրվել է 26 հենասյուն և լետ լուսատուներ։ Արատի մարզում իրականացվել է հետևյալ աշխատանքը, Մասիս քաղաքի նախկին մարզադպրոցի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնի քաղաքային կենտրոնական գրադարան հուակների մասնաշենքերը հիմնանորոգվել և ապահովել են ջեռուցման համակարգում, նույն մարզի Նարեկ համայնքում բարեկարգվել է համայնքապետարանի հարակից տարածքը, տեղադրվել են բետոնե եզրակարեր 1040 գծամետր տարածքով և կանաչապատվել է 8250 քառակուսի մետր տարածք, Ռանչպայն համայնքում իրականացվել են գազաֆիկացման աշխատանքներ, Արմավիրի մարզում Դալարիկ համայնքում ասֆալտապատվել է համայնքի Կոմիտասի փողոցը 3320 քառակուսի մետր մակերեսով 9 մետր երթևեկելի մասի լայնությամբ, Զարթոնք համայնքում նույն մարզի կառուցվել է նոր երկհարկանի մանկապարտեզ 140-ից 150 երեխայի համար, այս ծրագրերը ավարտված են բոլորը, Գեղարքունիքի մարզում Սարուխան համայնքում իրականացվել է թիվ 1 մանկապարտեզի կապիտալ նորոգման աշխատանքներ, այսինքն իրականացվում է աշխատանքի 85%-ը արված է և հիմա մենք ֆինանսավորում ենք շարունակությունը ապահովելու համար։ Կարմիր գյուղ համայնքում ասֆալտապատվել է Ազատության փողոցի առաջին նրբանցքը, ԳԱԻ, Ավետիսյան, Դեմիրճյան, Շահոյան փողոցները և կառուցվել են ջրահեռացման առուններ 1829 մետր ընդհանուր երկարությամբ, ծրագիրն ավարտված է։ Նորակերտ համայնքի Խմելու ջրագծի 2000 մետրանոց հատված է նորոգվել, Ճամբարակ համայնքում իրականացվել է 263 քառակուսի մետր մակերեսով մշակույթի տան վերանորոգման աշխատանքներ, այդ թվում ջրամատակարարման և կոյուղագծերի